Ինչպես սովորեցնել փոքրիկին ինքնուրույն լինել։ Երեխային ինքնուրույնության սովորեցնելը նրա զարգացման կարևոր փուլ է, որը օգնում է նրան դառնալ վստահ և պատասխանատու մարդ։ Եկեք դիտարկենք մի քանի քայլեր, որոնք կօգնեն ձեզ այս գործընթացում։ Առաջինը՝ սկսեք պարզ առաջադրանքներից, որոնք երեխան կարող է ինքնուրույն կատարել, և աստիճանաբար բարդացրեք դրանք։ Օրինակ, խնդրեք նրան հավաքել խաղալիքները, հետո օգնել սեղանը գցել, իսկ ավելի ուշ՝ ինքնուրույն պատրաստել իր նախաճաշը։ Երկրորդ, գովեք երեխային յուրաքանչյուր հաջող փորձի համար, երբ նա կատարում է առաջադրանքը։ Սա կօգնի նրան իրեն հաջողակ զգալ և կմոտիվացնի հետագա զարգացման համար։ Երրորդ, սահմանեք հստակ օրվա կարգ, որը ներառում է տնային պարտականությունների համար նախատեսված ժամանակ։ Սա կօգնի երեխային սովորել պատասխանատվությանն ու կարգապահությանը։ Չորրորդ, երեխաները հաճախ ընդօրինակում են մեծահասակների վարքագիծը։ Ցույց տվեք նրանց, թե ինչպես է ճիշտ կատարել այս կամ այն առաջադրանքը, և նրանք կձգտեն նմանվել ձեզ։ Հինգերորդ, խրախուսեք երեխային առաջարկել իր գաղափարներն ու լուծումները։ Վեցերորդ, թույլ տվեք երեխային սովորել իր սխալներից։ Բացատրեք, որ սխալները սովորելու գործընթացի մի մասն են, և օգնեք նրան գտնել դրանք ուղղելու ուղիներ։ Յոթերորդ, միասին աշխատեք ընդհանուր խնդիրների վրա, օրինակ՝ տան մաքրություն կամ ուտելիքի պատրաստում։ Սա ամրապնդում է ընտանեկան կապերը և սովորեցնում է երեխային համագործակցել։